Parevçecik. Ya, Slavel ara gekar. Aşkis veri bizi cesa. Ara ister losum mart angelenin çek karmi lüsita kangneler kısavori. Lav, yes eso kes hatuk zadani mi? Zadani inç ki nişanak e? Special mission. Oh, special mission. Ale in zasa inç zugmek. Unink şanazuk, unink salman, şat ağbor otsazuk milunik. İnzi petka vatsuk, hoski karas. Unek? Karas çunink. Համա եթե ձեզի շատ պետք կլա, ձեզ համար սպեշլ սուպերմարկետ են կգնինք։ Աբրե աղբերես, այդ կարասը որ բերեք, ոչ լվը մեկ, ոչ մակրը մեկ, սենց վեգալը մեկ միանը գնդով վաղը ծեպնը մեկ վրեն, մյուսյանն էլ գնդով բիպարը ծեպնը մեկ վրեն, ու տենց կծը մեկ թավի մեջ։ Թավեմ, որ կրակի վրա է, ձուկը չեք վրցնում, որ միանը վարվի, մյուսյանն էլ լրիվ հում մնա։ Այ հիմի ամենակարևոր մոմենտը, այդ ձուկը որ բերես, կբերես սենց կշեպրդես դեմս, կասես կերայ աննասուն։ Բայց… Էլ բայց մայս չեմ ճանաչում։ Իմ ուզածով արիր, $500 չայ որ կստանաս։ Քեր, այ անասուն… Ծավը տալ եմ… Ես մի տարիա մենակով Ամերիկայում եմ… Չես պատկերացնում կնգաս ոնց եմ կարոտել…